դժոխքն էլ այնպես է, 7 աստիճան։ Հա, հասկանում եմ։ Դժոխքի։ Մսաղաց, կրակի։ Թող իմանա, որ դատաստանը մոտ է։ Չէ, Դե ասում եմ քայլենք խոսա։ Դատաստանը ես լավ գիտեմ, կարամ ես Աստված էլ չի կարա համբերի, գալիս է Տերը։ Տերը գալիս է։ Բայց Աստված ինչ կարա։ Տիրոջ հետ ուղիղ Ինչ կապ գիտեք, ունեմ, դուք Տիրոջ հետ ուղիղ կապ ունեք։ Այո, Տիրոջ հետ ոչ մեկ կապ չունի։ Ես ունեմ։ Ունեք Ոնց Տիրոջ հետ անում, որ կապ, Հիսուսը ինձ մենակ հետ Կճոյանին է Բենթլի տալու։ Անունները գրի Ոնց տուր։ անում։ Էս երկու անձերի։ Չեն Գրի տալու։ տուր։ Գրի տուր, Ես գրել չգիտեմ, չգիտեմ։ ես անգրագետ կնիկ Ես եմ։ էլ։ Դու գրի տուր, ես տանեմ աղոթեմ։ Infinity էլի։ Աղոթություն մի արա։ Կճոյանը աղոթում է։ Infinity չեմ ուզում ես ժեշտը, վաղը կրակը լցվելու է։ Ես եմ ուզում, Հայտնությունը Infinity էլի։ կարդացի։ Լսում ես։ Մորքուր ջան, ես 5000 Արա, տես բանը գուրել է, Ասի դու 5000-ը, դու։ Արա, ասա 5000 չկա մոտը։ Դու էլի։ Ասա ինչ արես, եկե տանք գնա էլի։ Ես մուրացկան չեմ, Աստված ասել է, ձրի առել եք, Աստվածաշնչի խոսքեր է, ձրի տվեք, ձրի առել եք, ձրի տվեք։ Լավ գնամ, մորքուր ջան, գնամ դե ես Ջան, տանք Կճոյանին, որ աղոթի, ես էլ Infinity։ Մի խանգարի խնդրում եմ։ 5000-ը հո քեզ չեմ Էդի տալու։ դուր տար եկեղեցու մոտ մուրացկան Մայրիկ, մի խանգարի, չենք կան, էլի հարգել եք աղոթքի։ Ես հայ եմ, ես Արարատյան դաշտավայրը, որ Նոյի տապանը Հարգելի, մի խանգարի։ Արարատ սարի վրա իջավ Նոյի տապանը։ Այդ Նոյի տապանի պատմությունը գիտես, որ դա փրկության տապանն է։ Հա? Է, ես ասեմ ալո, դու ասա բլո։ Ինչ կա որ։ Ես ասեմ այո, դու ասա ոչ։ Դրանով չի փրկությունը։ Ես ասում եմ, սա պատահականություն չէ։ Ես եկել եմ իմ անձնական գործերի համար։ Ժողովուրդ, ոչ մի բառ չեք Մենք խոսում, չենք կարող ոչ էլ ձեզ օգնել, մայրիկ, շփվում եք չենք ոչ մի բան։ Վсё։ Գրեք, ձեր անունները տվեք։ Մեր խնդիրը քաղաքական է։ Քո խնդիրը աղոթք գնա դեպի առ Աստված։ Ես ասում չեմ Աղոթք հավատում։ կրե ընդ սրբոց քոց երանելի հավատացելոց, որ կտեսնի դեմքը Աստծու, Աստծու դեմքը տեսնի լուսապայծառ, իր գալստյան աստվածաբար։ Հունայնություններ աշխարհ ասին, ոչ ոք չգիտեր Պարոնայք որ ոստիկաններ, ինձ Օրերդ հարվածեցին։ եկան, ով մարդ անցան շատ իզուր, երկրում Պարոնայք ապրում ես, ինչպես օտար հուր։ Դու հոգի ծախված ու դատապարտված, Հա, գիտեմ։ զղջման արդյունքով չեկար 200 դոլար է տվել, Հիսուսին ինչ ես ուզում։ տեսար, բոլորը ծախված եք սատանայի լումայով, փողով։ Փող չկա, Ծախված։ Այսքան Դու որ խոսում ծախված ես, ես։ գոնե ինչ փաթեթ է, Աստվածային։ Փաթեթ, հա։ Իրար մեջ ձրի եք խոսում։ Զգուշ եղի, հանկարծ չպատվես այդ փաթեթով։ Զրո քաշի դա։ Հա։ Մորքուր ջան, ես ի տարբերություն քեզ, քեզ չեմ եկել խանգարեմ։ Զրպարտություն մի արա, կխփնվես շատ խիստ ձևով։ Աստված գոյություն ունի։ Աստված մի հայացքով երկնքից տեսնում է ձեր արարքը։ Դուք սատանային մի ծառայեք, Աստծուն ծառայեք։ Գնացեք խնդրեք հավատացյալներին, եթե դուք չեք կարող աղոթեք, ասեք՝ Տեր, այս ղեկավարը անօրեն ձևով է ոչ։ Ես ողորմելի չեմ։ Շուրթերով մի պաշտի, դու էլ իրա նման շուրթերով ես պաշտում։ Ես պաշտում եմ չունեմ միայն վախենալու։ կյանքս և կանայք։ Ես լացում եմ նախագահիս համար, նախարարների համար, իշխանավորների համար, բոլորի համար ողբում եմ, աղոթք եմ անում։ Աղոթք, ամեն վայրկյան իմ հոգիս կապնված է Հիսուս Քրիստոսի հետ։ Ասում եմ, Տեր, մեր ազգին ողորմյա։ Այդ ոնց է կապ։ Ոնց եմ կապվում, ուղիղ կապով, խոսքով, աղոթքով ու պատասխանը ստանում եմ։ Մի հատ կապեք մի երկու Ձրի պատասխան ստանում եմ, ինչ պիտի լինի։ Հասկացա, շատ։ Հա։ Ես հասկանում եմ Ես ձեզ, ես ինձ բայց ինչ տեսա կապ ունի։ օպերայի ջարդը, ծուխ դուման Հիմա դրել։ դուք ինձ եք ջարդում, Ժողովուրդը ես իրար չգիտեմ, ծեծելով, իրար օպերայի։ ծեծելով ժողովուրդը։ Ասում եմ, մերը ուրիշ Երեխու խնդիր։ սպանին, այդ հայ ազգն ա, որ սատանան ուզում ա, Հասկացանք։ այս Բայց հավատքը եկել եք այս մերցնի, ամեն քո ինչը։ սրտի մեջը մերցնի Ինձ հավատքը։ խփում եք, որ Դու ինչ անեք։ հավատում ես, Աստված քեզ սիրում ա, հատուկ Ես քեզ եմ։ համար եմ եկել ես։ Աստված ինձ Հատուկ ուղղակ, իմ։ այո, հատուկ Եկեք քեզ նստեք համար։ մեքենան։ Հատուկ քեզ Նստեք համար։ իրար հետ, Հա, առաջ քեզ համար եմ Այս եկել հատուկ։ երեխեքը մեղք։ Աստված ասում ա, ետ դառի ես չարի ճանապարհից։ Ո՞րն ա չարի ճանապարհը, որ ես իմ իրավունքն եմ ուզում պաշտպանեմ, այդ չարի Իրավունքը ճանապարհը։ պաշտպանի, բայց հոգուդ մեջ ասա, Տեր Աստված, դու տեսնում ես։ Այնտեղ նայեմ, ասեմ, Տեր Աստված Աստված։ Երեմիա մարգարեի 24-րդ գլխում գրված է. «Ձեր անապաշխար սրտերին համապատասխան ձեզ թագավոր նշանակեցի»։ Ինչ եք ուզում։ Ապաշխարեք, որ Աստված էլ բարի Ուզում ենք ուրիշ թագավոր։ թագավոր։ Հա, բարի թագավոր ես ուզում։ Ուզում ենք այդ Ուզում ես բարի հոդվածը թագավոր։ չեղյալ Մի համարել։ րոպե, ուզում ես սատանայի ծառան կվերցնի, Աստծու ծառային կդնի։ Պիտի լինի թագավորություն։ Այդ մոմերը մի շպրտի, էդի Երուսաղեմից բերած մոմեր ա։ Դրա ֆորմա, կգնամ տղես, հա։ Փառք Տիրոջը։ Թող, թող, հեսա վերջին էլ ասեմ, գնամ։ Հա, այդ Ապա հետի ձեր գործը չի։ Հենց այդպես էլ թող մնա, կրակով այրվի։ Կվերցնեն։ Թող մնա, ձեր գործը չի, ես դրել եմ ապաշխարության համար։ Թող վերցնեն, ինչ ուզում են անեն։ Ես կիսատ փողեցի, պետք է ասեի, որ ինչ խղճալի մարդ ենք մենք։ Աստված գալիս է, հերիք է համբերի։ Տիրոջ գալուստը մոտ է։ Եվ ոնց տեսել է երազով, այդ սև կծիկը կտրեցին, թափեցին, այդ երեխուն էլ մեռցրին, այդ երեխեն նորացին, հայի հավատքն է, հայ քրիստոնյայի, այ նոր ծիլ ա տվել, ապաշխարեք, ասես ձեր սրտերի համապատասխան, ձեզի այդ ձևի թագավոր եմ տվել։ Ուրեմն ապաշխարեք, որ բարի թագավոր տա Տերը։ Եղավ։ Ինչքան ապաշխարենք, ավելի բան։ Ես իմ ասելիքը ասեցի, այ Աստված ոչ թե իմ անձնական գործի, այլ այս գերագույն հավատքի համար։ Աստված հետո ասեցի, շների խոզերի առաջ մի քիչ, Տրդատ թագավորի խոզի կերպարանք տվեց Աստված։ Երբ որ զղջաց Գրիգոր Լուսավորչին փոսից հանեց, այն ժամանակ նոր կերպարանքը փոխեց։ Ծիծաղում եք, ասում, դատաստանի օրը կծիծաղեք։ Աստված տեսնում է, մի հայացքով ամբողջ սրտեր քննող, երիկամ քննողը Հիսուս Քրիստոսն է։ Այո, ճիշտ ես, ինչ ես ծիծաղում։ Ես մերկ չեմ, ոչ էլ հիմար եմ։ Աստծո գիտություն ունեմ Աստվածաշնչի։ Ծննդոց, Ելից, Թվոց, Դատավորած, Թագավորած, Եսայի մարգարեություն, Հոբած, Սաղմոսներ, Առակաց, Դատավորած, այդ Դատավորածը բացեք Սուրբ Գիրքը, Թագավորածը կարդացեք, Առակացը կարդացեք, տեսեք Աստված ինչ է ասել թագավորների, դատավորների մասին։ Այսօր նույն հարցը ինձ եք տալիս։ Մայրիկ, ինչ անենք, որ սես թագավոր ունենք։ Ուրեմն դու ապաշխարի, թագավորի ապաշխարությունը քո գործը չի, դա Աստծո գործն է, նա էլ կապաշխարի։ Լավ, օքեյ։ All right.